Մարզպետի ամենշաբաթի աշխատանքային խորհրդակցությանը հաջորդում է տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի խորհրդակցությունը։ Բաժնի պետի կողմից տրվում են հանձնարարականներ, քննարկվում գալիք շաբաթվա անելիքները։ Մարզպետը խնդրեց նաև, որպեսզի մենք պատրաստվենք հաշվետվություններին, բաժինների, այս առումով մենք էլ ունենք հաշվետվություն տալու։ Ես խնդրում եմ առաջիկա մեր կատարած աշխատանքների մասին բոլոր նյութերը հանենք, խմբագրենք, որ հասկանանք, թե ինչ ֆորմատով ենք պատրաստվելու հաշվետվություն։ Մարզպետանի տեղեկատվական քաղաքականության կազմակերպումը և իրականացումը առաջնային գործառույթներից է։ Մարզպետի, մարզպետարանի, դրա առանձին ստորաբաժանումների և այլ պաշտոնատար անձանց գործունեության վերաբերյալ հասարակության իրազեկումը տեղեկատվական նյութեր պատրաստելու և տարածելու միջոցով, ինչպես նաև մարզպետի, այլ պաշտոնատար անձանց ու զանգվածային լրատվամիջոցների միջև համագործակցության ապահովումը մարզպետանի իրականացված աշխատանքների մասին տեղեկատվության տրամադրելու նպատակով զանգվածային լրատվության միջոցների և այլ կազմակերպությունների ներկայացուցիչների հետ աշխատանքային հանդիպումների կազմակերպումն ու անցկացումը վերապահված է հենց այս բաժնին։ Հասարակության համար աշխատող լրատվամիջոցների հետ համագործակցությունը հենց այդպիսին էլ ստացվում է, բաց, թափանցիկ ու հասանելի։ Բաց ու թափանցիկ աշխատելավոճը նաև մարզի ղեկավարի խիստ հանձնարականն է։ Աննա Գասպարյանը բաժնի աշխատակից է, ով զբաղվում է հենց պաշտոնական կայքեջի տեղեկատվական հարթակի սպասարկմամբ։ Մարզպետանի գործունեությունը լուսաբանող տեղեկատվությունը հասանելի դարձնում հասարակությանը։ Բաժինն ամփոփում է ու վերլուծում Մարզպետանի գործունեության ոլորտին առնչվող զանգվածային լրատվամիջոցների նյութերը, մասնակցում է Մարզպետանում անցկացվող նիստերին ու խորհրդակցություններին, քննարկումներին, բանակցություններին, պաշտոնական և աշխատանքային այլ միջոցառումներին ու ապահովում դրանց հրապարակայնությունը, ինչպես նաև սերտ համագործակցություն ապահովում կրոնական կազմակերպությունների, հասարակական կազմակերպությունների և կուսակցությունների հետ։ Լոռու Մարզպետանի հետ սերտ համագործակցումը 4 տասնյակից ավելի հասարակական կազմակերպություն։ I'm going to go to the next one.
Համագործակցության ուղիներից մեկն էլ կրոնական հանդուրժողականության խնդիրն է, մարզում կան մի շարք կրոնական կազմակերպություններ, որոնց հետ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը ևս համագործակցում է։ Մարզպետի որոշման բաժնի պետը հանդիսանում է նաև տեղեկատվության պատասխանատուն։ Իր առջև դրված խնդիրները պատշաճ իրականացնելու համար համագործակցում է այլ մարզպետարանների և պետական մարմինների համապատասխան ստորաբաժանումների հետ, իրականացնում է նաև օրենքով և այլ իրավական ակտերով իրեն վերապահված այլ գործառույթներ, ապահովելով առաջնային խնդիրը՝ լրատվության թափանցիկություն ու հասանելիություն։